ինքը դեռ այս ազգային ժողովի նախագահ դառնալուց առաջ Նիկոլի մոտ աշխատում էր շտատի պրովոկատը։ Այդ այս պրովոկացիոն հարցեր էր բարձրացնում, թե հիմնը պետք է փոխենք, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Եվ այս ամեն ինչը նրա համար էր, որ ցույց տալու, որ իրանք կարելի է նշանակել այս ազգային ժողովի նախագահի պաշտոնը, հա։ Եվ ինչ արել ուրեմն դրանից բացի, փաստորեն վայելում է իր այդ պաշտոնը եւ պրովոկացիաներ անում։ Այսինքն, այս ընթացքում ինքը որպես ազգային ժողովի նախագահ ուրիշ ինչ արել։ Ինչ քաղաքական ձեռքբերումներ ունի, բացի, արի հիշենք, հիմա որ ասես Ալենը եղել է քաղաքական գործիչ, ինչ ես հիշելու իր քաղաքական գործունեությունից, բացի այն, որ իր պրովոկացիաների պատճառով ուրեմն մարդկանց են ձերբակալում, չգիտեմ, մարդկանց։ Մի ես միակ բանն եմ հիշում, որ գնաց սրիկայի պես հանձնառեց Աղդամը իմ հայրենիքն է այդ հայտնի նկարը, հետո էլ տենց դուք սխալվել եմ։ Հիմա ասում է հայրենիքս փոխվել, հայրենիքս փոխվել է, հիմա հայրենիքը Նիկոլի սարքած ժեշտի կտորն է։